Եվ այսպես փետրվարի 14-ին Հայ Իվենթը հրավիրում է Վալենտայնի տոնը մեր սիրելիների հետ անցկացնենք Արբաթ հոլում։ Ամբողջ երեկոյի ընթացքում մեզ հետ են լինելու Մարտին Մկրտչյանը, Ռիփսի Մեհակոբյանը եւ Արմեն Ղազարյանը, նույն ինքը Մերձոն, ինչպես նաեւ DJ Ռիչարդը։ Կենթանի երաժշտություն, անսահմանափակ ուտեստներ եւ անսահմանափակ խմիչք։ Տեղերը սահմանափակ են։ Տոմսերի համար զանգահարել 626 500 005։